Էրդողանին, Էրդողանին հարցի պես ման են եկել, Ալիևի արխիվ ծնկած են, թող նրանց պատասխանեն։ Ձեզ ասում եմ, չեն պատասխանում, գերի են նրանք։ Ձեզ ասում եմ, փողով է գերի մարդկանց վերել, այդպես է։ Ինչքան են վճարում։ Դե իրենց կյանքի չափանիշը միայն փողն է, ուրիշ ինչ կա։ Հիշում ես, անողոք եղեք քշնամիների, դավաճաների նկատմամբ, անողոք եղեք։ Ովա որոշել քրիստոնյա լինել չլինելու։ Ես չեմ համարում, հայկության գիրքն է համարում։ Հայկության գիրք, Գեգոր գլուխ։ Գնացեք կարդացեք։ Մերտերը ինչ է ասում։ Ես սա Նիկողայոսի մասին։ Որ երիտասարդությունը ոչ միայն հաճույքի, այլ սխրանքի եւ երեսության մասին է։ Գնահատականը մեկն է, իրենք փախան խաչից։ Այն խաչից, որ գալիս է իրենց առաջ։ Շատ եք, չէ՞ դուք մեկնաբանել, ցույց տվել, թե ինչպես վերջում փախան։ Ես իմ անձնական որոշումն եմ կայացրել։ Այս դա կարևոր միջոցառում է։ Շատ, եւ ես մասնակից եմ եղել բոլոր առումներով։ Աղոթքով, ծովապահությամբ, խաղաղությամբ։ Եվ անհրաժեշտ է, որ մենք կազմակերպեն։ Ես արգելք չկա ոչ մի, ոչ մեկից չի արգելել։ Դուք ես ունեմ երազանք։ Խնդրում եմ սրանց խոսափողը մի դարձեք, որովհետեւ սրանք վստահ են ասում։ Իրանք վստահ էսքի իրանց մասին չեն կարող խոսել, իմ մասին որտեղ ես վստահ խոսեմ։ Ուրեմն, քիչ առաջ ասեցի, նորից եմ կրկնում։ Ես խոնարհաբար շնորհակալություն եմ հայտնում Հայոց Հայրապետին մայր տաճարի վերահոցման առիթով, ով նախաձեռնել է ծրագիր իրականացրել ամբողջությամբ, ամենադժվար, դժվար պայմաններով, այս իշխանությունների հալածանքի պայմաններով։